Գյուղատնտեսությունում ժամանակակից տեխնոլոգիաների զուգակցումը ավանդական մեթոդների հետ հնարավորություն են տալիս արդյունավետ կառավարել մարդկային և նյութական ռեսուրսները։ Արարատի մարզի Ղուկասավան համայնքում արդեն 3 տարի գործող խեցգետնան բուծարանը կառավարվում է բջջային հեռախոսի միջոցով։ Ամեն ինչը էլեկտրոնիկան միացված է բջջային հեռախոսին։ Ինչ որ մի տեղ, ինչ որ մի շեղում, երբ որ լինում է, մեզ հաղորդագրություն է գալիս, որ խնդիր կա, պետք է այդ խնդիրը լուծվի։ Խելացի ֆերմայում խնայում են նաև ջրային ռեսուրսները, ջրի շրջանառությունն այստեղ իրականացվում է ջրախնայող փակ համակարգով։ Ջուրը համարվում է հիմա երկրագնդի վրա ամենաթանկ ռեսուրսներից մեկը, ու խեցգետաբուծության մեջ, երբ որ դու փակ սիստեմում ես սկսում բուծել ու զբաղվել խեցգետաբուծությամբ, շատ չնչին քանակություն ջուր ես օգտագործում օրվա ընթացքում։ Ավազաններում ջրի համալրումն իրականացվում է ավտոմատ եղանակով բացառելով մարդկային գործոնը։ Եթե անպամածա լինում, ընդհանրապես չի օգտագործվում։ Հիմնական ռեսուրսը, որ օգտագործում ենք, հենց թարմ ջուրը, որը որ աղբյուրից ենք վերցնում, 10-ից 20 լիտր է։ Այս տնտեսությունում ոչինչ հենց այնպես չի պահվում և աճեցվում, խեցգետնին հաջորդել են ելակը, լորն ու մեղուն։ Ամեն ինչը կապված է իրար, այսինքն մենք սկսեցինք խեցգետնաբուծությունով զբաղվել, խեցգետնաբուծության մեջ հետո հասկացանք, որ պետք է ավազանների ջրի քանակությունը փոխենք, աշապատվա ընթացքում կլինի, ամսվա ընթացքում կլինի, տեղից եկավ այդ միտքը, որ ելակա սկսենք աճացնել, այս ջրով, որը որ պիտի ուղակի թափվի, որոշեցինք, որ պիտի օգտագործենք ելակների ջրելու համար, մեր ջուրը միշտ ստաբիլ ջերմաշճանի վրա է մնում, այսինքն 20-ից 24 աշճան է լինում, ու երբ որ ելակը սկսում ենք այդ ջրով ջրել, ինքը ավելի շուտ է հասունանում։ Արդեն բնական ճանապարհով պարտացված ելակն էլ փոշոտելու համար մեղու պահեցին, լորն էլ լուծում է խեցգետնի կերի հարցը։ Խեցգետնի կերը պատրաստելու հիմնական բաղադրիչներից մեկը այդ լորի միսնա, լորի փետուրնա, լորի ներքին օրգաններն են, ամեն ինչը լորի հետ, ինչը որ մենք ստանում ենք, վերցնում ենք լորից, օգտագործում ենք սնունդը խեցգետիններին պատրաստելու համար։ Տարոն Կարապետյանի խոսքով խեցգետնաբուծություն Հայաստանում մեծ հեռանկարներ ունի, այստեղ բուծվող ավստրալիական խեցգետնատեսակներին առայժմ չեն վաճարի, կսպասեն միջև մայրական կազմաբազմանը, լորն ու մնացած բարիքները առաջիկայում հնարավոր կլինի նաև տեղում համտեսել։ Բրյուր Մկրտչյան, Էդգար Դավթյան, Լուրեր։